Ներողություն եմ խնդրում, նա որպես վարչական վարույթի մասնակցություն կարգավիճակը մեզ համար դերևս պարտադիր վարչարության առնքի տեսանկյունից տեսնում եմ, որ պարոն Կարապետյանը իրավական վարչության պետը հանդես եկավ որոշակի առաջարկություն։ Ինձ համար պարտադիր իրավական կարգավորումների տեսանկյունից, եթե մեզ վարչական վարույթի հրավիրել հանձնաժողովը որպես վարչական կոլեգիալ մարմին, արդյոք ունի պարոն Կարապետյանը լիազորություն նման առաջարկության հանդես գալու, որն է օրենքով ամրագրված նման դինքը, որ հանձնաժողովը ինձ պասարկող աշխատակազմի աշխատակիցը մեր կողմից շատ հարգված պարոն Կարապետյանը կարող է նման առաջարկության հանդես գալ, եւ դա կարող է այսպես քննարկման առարկա դարձնել։ Որն է իրավական հիմքը, խնդրում եմ ներկայացրեք, ես տնտեսական մրցակցության պաշտպանության օրենքով եւ վարչարության հիմքների վարչական օրենքի մասին օրենքով որևէ նման իրավական պարտություն չեմ տեսել։ Ես կտրեի հանդրաժողովի ներողություն տա։ Ես հանդրաժողովից եմ ակնկալում պատասխանը, պարոն Կարապետյան, նորից եմ պետք, եթե ինձ պետք է պատասխան տա, դա պաշտպանության վարչարանը չէ պատասխան։ Ներողություն եմ խնդրում, պարոն Կարապետյան։ Ես հանդրաժողովին եմ դիմում, եթե ազատիա, թող հանդրաժողովը պատասխան։ Շնորհակալ եմ։ Հանդրաժողովի աշխատակազմի իրավաբանական վարչության պետք է։ Ես տեսա, համար մասում։ Եթե որն է իրավական հիմքը, եթե իրավական հիմքը կա, կարևոր է ով ներկայացնում այդ իրավականին։ Միանշանակ մեզ համար կարևոր է վարչարության օրենքի իրականացումը։ Լավ, լավ, դուք չի կանում, համեցեք բանը։ Վարչարանը ներկայացնում է վարչապետ պետք է հաստատեց։ Ներկայացված է հիմքը հանձնաժողովի կառավարության, որտեղ համաձայն կառավարության հանձնաժողովի աշխատակազմի իրավաբանական վարչության պետը, ինչպես նաև հանձնաժողովի աշխատակազմի ղեկավար եւ նրա տեղակալը հանձնաժողովի նիստի մասնակցում են խորհրդակցական ձայնի իրավունքով եւ կարող են ներկայացնել հանձնաժողովի կողմից ընդունվելի որոշման նախագծեր։ Այս դեպքում ներկայացման որոշման մասնակից նիստը դրընթաց անցկացնում է ներկայացնելու հիմք ընդունելով կառավարություն, իրավական հիմքը կառավարություն։ Թույլ տվեք, ներողություն, ես խոսում եմ դեպքում Շաբայանի, ես չեմ ունեմ այդ առարկությունը։ Ես ներողություն եմ խնդրում։ Եթե մենք խոսում ենք կանոնադրության մասին, իշխանա որ ես տեղյակ եմ, կանոնադրությունը որպես նորմատիվ իրավականակ օրենքի տեսքով չի, որպես նորմատիվ իրավական։ Վարչության օրենքը շատ հստակ սահմանում է, որ առանձին վարչական բալիքի առանձնահատկությունները կարող են սահմանվել օրենքով։ Տվյալ պարագայում, եթե ինձ գործընկերը պարոն Կարապետյանը վկայակոչում է կանոնադրություն, դա չի կարող վարչության օրենքի կարգավորման շրջանակում բացահայտել բացառություն։ Իմ նման եզրահանգման հիմքը վարչության օրենքը կարճ ասեմ օրենքի անվանումը։ Մի ասեք, երկրորդ թողածի երրորդ մասով սահմանված կարգավորումն է, որի առանձին տեսակի վարչական բալիքի առանձնահատկությունները սահմանում են օրենքներով եւ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմաններով։ Եթե որպես իրավական հիմք վկայակոչվում է կանոնադրությունը, միգուցե նման կարգավորում կա, դա թույլատրելի իրավական կարգավորում չի։ Ես այս խնդրում եմ այսուհետ, եթե կան պարզաբանումներ, որոշումներ եւ դրանց առաջարկներ, դա թողանի համապատասխանաբար հանձնաժողովը անդամներից որևէ մեկի առաջարկությամբ եւ թող օրենքով սահմանված կարգով դրա վերաբերյալ որոշում կայացվի։ Եթե այստեղ քննարկում են հարցադրումներ վարույթի մասնակիցների, հա, երևի կողմից, մեզ համար պարշ է, թե որ ու ինչ մասնակցի կարգավիճակ ունի։ Վարչարության օրենքի 21 եւ 22։ Այո, ասեք դեր ասացել, ես պարոն Կարապետյանի մի քննարկում։ Էլ լսում ենք պարոն Կարապետյանին։ Լսում ենք, այո, ինքը մեր աշխատակազմի իրավաբանական վարչական։ Մենք պարզ ենք, մենք ասում ենք, որ չլսեն, ասում ենք լսում։ Լսեք, չեք լսում։ Ամենից պարոն Կարապետյան, ապա մենք ժողովը իր աշխատանքների իրականացման նիստերի միջոցով, հանձնաժողովի նիստերի եւ հանձնաժողովի գործունեության կազմակերպման կարգը սահմանում ենք օրենքով։ Ինքը տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենք։ Ինչ վերաբերում է թե ինչ ձևով է հանձնաժողովը կազմակերպում նիստերը, ինչ ձևով անդունում որոշումներ, ինչպես է քվեարկում այդ որոշումները, դա այդ կարգը սահմանված է, ինչպես օրենքով, այնպես էլ հանձնաժողովի կանոնությամբ։ Մենք դրա համար ընդունում ենք կանոնությունները։ Այս դեպքում դուք աշխատանքի կազմակերպման եղանակին եք անդրադառնում հանձնաժողովի և վկայակոչում եք վարչարության օրենք։ Այո։ Շատ լավ, ահա, հասկանալի է։ Դա ձեր որոշումն է, այսինքն ձեր կարծոնակը, եթե հանձնաժողովը այդ իրավունք չեմ տվել, համեմ, լսեք ձեր աշխատակազմի ներկայացուցիչներ ոչ թե չեն տալիս։ Պարոն Կարապետյանի, մեր հանձնաժողովի իրավաբանական վարչության պետի առաջարկությունը դնում ենք քվեարկության։ Իստը դրընթաց անցկացնելու վերաբերյալ, ովքեր են կողմ։ Ես ներողություն եմ խնդրում, կարելի է կարծիքը հասկանալ։ Հանձնաժողովը որոշեց դիտ հասկանալ։